Սիրո հարցում առաջին քայլը պետք է աղջիկն անի, թե տղան։ Ճիշտ ասած, մեծ անակնկալ բերեց։ Իմ դեպքում չի եղել նենց ժամանակ, որ ես եմ առաջ քայլը։ Եղել են երկու դեպք, որ տղան է եղել։ Աղջիկը պետք է անի անպայման։ Բարեհամբեր ձևով պետք է մոտենա Աղջիկը պետք է անի, բայց դա իր դեպքը չէ։ Երևի տղան իմ կարծիքով, ինչպես պետք է մոտենալ, ինչ առումով։ Ինչպես դուք կմոտենայիք։ Իմ հետ այդպես բան չի եղել, չեմ կարող ասել, ոնց կմոտենայի։ Հիմա ազատ խոսքի իրավունք, հա։ Նենց որ հիմա աղջիկները ավելի, ոնց են ասում, աշխուժ են այդ հարցում, քան տղաները։ Եթե վստահ ես քո վրա ինչ-որ մի հարցում, չեմ կարող ինչ-որ անվտանգ աղջիկը կանի թե տղան։ Առաջին տղան պիտի անի կամ աղջիկը, ով ավելի համարձակ լինի առաջին արտահայտվի։ Կարևորը դա է։ Այսինքն համարձակություն։ Այդքան բան, թե չէ ով կլինի, կարևոր չի։ Մանակ ես սիրում եմ սենց, ասենք ռոմանտիկ, սենց կրեատիվ տարբերակը, ոչ ասենք շաբլոն, ինչ-որ սենց սովորական, ես քեզ սիրում եմ, միակ ծաղիկ։ Ամեն մարդ յուրովի կարող է հետաքրքիր ձևով մտածի, կամ ուղղակի սովորաբար տվյալ պահին, սովորական ժամանակահատվածում, երբ որ իրար հետ քայլում են, արտահայտվի ոնց կուզի, կարևոր չի ոնց։ Ու կարևոր չի ով։ Ով ավելի համարձակ, ով ավելի կուզի շուտ արտահայտի, ով ավելի շատ է սիրում, ինը առաջին։ Ինչ պատասխանեմ։ Պարզ է, տղան պետք է անի։ Վարչելի Ցանկալի կլինի ավելի ռոմանտիկ լինի, էլի, ոչ թե ասենք, չգիտեմ, Պարտադիր չի սիրո հարցում քայլ, որտեղ մենք ապրում ենք 21-րդ դարում և չես կարծում, որ ինչ-որ վատ բան կա դրա մեջ, որ եթե աղջիկը մեկի հանդեպ զգացում է։ Տարբեր ձևեր կան դրա համար, բայց կարող է արտահայտի իր զգացմունքների մասին, եթե նկատի, որ դիմացինն է, ասենք, տղան կամ աղջիկը, զգացմունքներ ունի, հետաքրքրված է աղջկան, ուզում է։ Ինչպես պետք է անին, դա ինդիվիդուալ է։ Ամեն մեկը թող անի այդ ավելի կրեատիվ, ավելի օրիգինալ, որ հիշեն հետո։ Իսկ թե ով պետք է անի, կարծում եմ տղան։ Կարծում եմ տղան, բայց կարծում եմ, որ շատ դեպքերում պետք է գլխի գցի աղջիկը։